Իրադարձայինորն ամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունայի թիմի լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես նախ մեկ ողբերգական դեպքի մասին, Վանաձորի տներից մեկում բռնկված հրդեհի հետևանքով 4-ամյա երեխա է մահացել։ Նա դեպքի պահին տանը մենակ է եղել, այս ընտանիքում արդեն երկրորդ երեխան է մահանում, արդեն քրեական գործ է հարուցվել, տան մյուս անչափահասներն այժմ տատի խնամքի տակ են։ Գոհարմովսյանն է գնացել դեպքի բացահայտման հետքերով։ Հոկտեմբերի 12-ին հրդեհ է բռնկվել Վանաձորի Աղայան փողոցի 25 առանձնատանը, դեպքի վայր մեկնած երկու մարտական հաշվարկներին հաջողվել է հրդեհը մեկուսացնել 20:59-ին, մարել 21:16-ին։ Հրդեհաշիջման նպատակով թաղամասն ամբողջությամբ հոսանքազրկվել է, դեպքի պահին տանը եղել է միայն 4-ամյա տղան, որի կյանքը փրկել չի հաջողվել։ Անմիջապես տղաները սկսել են հրդեհաշիջման աշխատանքները, գրոհ սանդուղքով պատուհանից մուտք են գործել տուն, և այդ ժամանակ զուգահեռ երեխայի մայրը դուրս է բերել երեխայի դին։ Հարևաններն են ահազանգել և ինքը մոտակայքում է եղել և մտելատուն երեխային արդեն մահացած վիճակում դուրս է բերել։ Մեր այցելության պահին բնակարանում, որտեղ ապրում էր Նաիրա Խաչատրյանը, երկու երեխաների հետ ոչ ոք չկար, հարևաններն էլ չցանկացան որևէ մեկնաբանություն տալ։ Գնամում ես հարցակնում, թե ինչ է եղել, ոնց է եղել։ Նաիրա Խաչատրյանի ընտանիքը մշտապես հաշվարված է եղել Վանաձորի քաղաքապետարանում և ոստիկանության անչափահասների բաժանմունքում, նաև Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնում, որպես երեխաների խնամքի և դասյարակության համար անբարենպաստ ընտանիք։ Ընտանիքի հայրը պարբերաբար ազատազրկվում է, այժմ էլ գտնվում է Կալանավայրում։ Երեխաներին պահելու համար մայրը վաստակում է բեռնակրությամբ աշխատելով Վանաձորի շուկայում։ Բացի 4-ամյա տղայից, Նաիրան այժմ խնամքի տակ ևս 2 տղա ունի, մյուսը չափահաս է, բնակություն է հաստատել Երևանում։ Զավակներից երկուսի խնամքով էլ սկեսուրն է զբաղվում։ Ընտանիքում սա արդեն երեխայի մահվան երկրորդ դեպքն է։ 10 և ավելի տարի առաջ, երբ որ առաջ անգամ մենք իմացանք, աստորեն իր երեխաներից մեկը ծայրահեղ վիճակում էր, առողջական խնդիրներ ուներ, նորացին երեխա, երեխայի կյանքը փրկելու համար իր տեղափոխել ենք Վանաձորի մանկատուն, բայց երեխան մահացել էր մանկատանը, որտեղ անառողջ երեխա էր եղել։ Քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունը դեպքի օրը հարուցել է քրեական գործ քրեական օրենսգրքի 109-րդ հոդվացի առաջին մասով։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղարի խոսքով Խաչատրյանների ընտանիքը զուրկ է կենցաղավարման և ծնողավարման տարրական հմտություններից, իսկ նման ընտանիքներից երեխաներին խնամքի հաստատություններ տեղափոխելու համար իրավական հիմքեր են անհրաժեշտ, որոնք դեռևս բացակայում են։ Ծայրահեղ պայմաններում գտնվող 3 ընտանիքների երեխաների համար հանձնաժողովը դատարան է դիմել ծնողներին ծնողական իրավունքների ձերկելու հայցով։ 3 հայցից 2-ն արդեն մերժվել են, մյուսը դեռ ընթացքի մեջ է։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն անցեկացրել քաղաքացիների հերթական ընդունելություն, Վանաձորի, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների ավելի քան 3 տասնյակ քաղաքացու հարցերին տրվել են սպառիչ պատասխաններ։ Այս նպատակով ընդունելությանը մասնակցում էին նաև մարզպետարանի ստորաբաժանումների ղեկավարները, պատասխանատու պաշտոնյաներ։ Ֆինանսական աջակցության խնդրանքով դիմողներին Արթուր Նալբանդյանն ուղղորդել է դիմումներ գրել, աշխատանքի տեղավորման և առողջապահական հարցերով դիմած քաղաքացիներին ևս մարզպետն առաջարկել է դիմումներ ներկայացնել, նշելով, որ ուսումնասիրությունից հետո դրանց համապատասխան ընթաց կտրվի։ Քաղաքացիների այլ հարցերին ևս տրվել են սպառիչ պատասխաններ օրենքով սահմանված կարգով։ Թողարկման այս հատվածում տեսանյութ սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին Վաչե Մատինյանն է ուսումնասիրել միավորվող համայնքների քարտեզագրությունը։ 2017 թվականի նոյեմբերի 5-ին տեղական ինքնակառավարման մարմինների հերթական ընտրություններն են անցկացվելու հանրապետության բոլոր մարզերում, այդ թվում նաև Լոռիում։ Բացի խոշորացվող համայնքներից անցկացվելու են համայնքի ղեկավարի արտահերթ Շիրակամուտ և հերթական ղեկավարի ընտրություններ Մարգավովիտ համայնքում։ Լոռու մարզում ընդհանուր առմամբ 66 համայնք է խոշորացվելու, դառնալով 10-ը։ Ընտրություններ են անցկացվելու 22-րդ, 24-րդ և 25-րդ ընտրատարածքներում, 22-րդ ընտրատարածքում նոյեմբերի 5-ին ընտրությունների ընթացքում խոշորացվելու է 7 համայնք, դառնալով 1-ը, որի կենտրոնը լինելու է Գյուլագարակ համայնքը։ Ընտրատարածք հայտ է ներկայացել համայնքի ղեկավարի 2 և ավականու անդամի 10 թեկնածու։ Այդ ընտրատարածքում ընտրություններին մասնակցելու իրավունք ունի 6836 քաղաքացի։ 22 ընտրատարածքում ուրեմն
Հանավանի կողմի 7 գյուղամյանում իրա դարամամի համայնգյուլա քաղաքը։ Սիրական մուտել ունեն դարտարի տնտեսության գյուղապայտը մահացել էր, բայց խոշորացումների մեջ չկա։ 25-րդ ընդդատարածքում խոշորացվելու է 59 համայնք, դառնալով 6-ը։ Խոշորացված համայնքների կենտրոնները լինելու են Լոռի Բերդ, Ստեփանավան, Օձուն, Տաշիր, Մեծավան և Սարշապետ համայնքները։ Այս ընդդատարածքում ընտրություններին մասնակցելու է 47,762 ընտրող։ Ընտրություններին մինչ նոյեմբերի 5-ը դիմում է ներկայացել համայնքի ղեկավարի 3 և ավականու անդամի 6 թեկնածու։ Հայտեր ընդունվել են, ընդունվում են ընթացքի մեջ, այո՞։ 24-րդ ընդդատարածքում խոշորացվելու է 14 համայնք, դառնալով 3-ը, որոնց կենտրոնները լինելու են Ալավերդին, Աղթալան և Շնողը։ Խոշորացվող համայնքներում ընտրություններին մասնակցելու իրավունք ունի 27,961 բնակիչ։ Տարածքային ընտրական հանձնաժողով, որպես համայնքի ղեկավարի թեկնածու, հայտ է ներկայացրել 2, իսկ ավականու անդամ 12 մարդ։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը օրենքով սահմանված կարգով հեռուստաընկերության և ռադիոյի հանձնաժողովին է ներկայացրել ընտրությունների լուսաբանման վերաբերյալ մասնակցության հայտը։ Հայտնում ենք ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերին և թեկնածուներին, որ քաղաքական գովազդի պատվերների համար հարկավոր է քարոզարշավից 10 օր առաջ հեռուստաընկերության հետ կնքեն համապատասխան պայմանագրեր։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Հիմա Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Սիրիայի տարածքի մոտ 92% ազատագրված է Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումից։ Ռուսաստանի Դաշնության օդատիեզերական ուժերը մեկ շաբաթում իրականացրել են մոտ 517 մարտական թռիչք, ոչնչացնելով միջազգային հաբեկչական խմբավորումների ավելի քան 1260 օբյեկտ։ Անօդաչու թռչող սարքերն իրականացրել են ավելի քան 139 թռիչք, հայտնաբերելով գրոհայինների 129 օբյեկտ։ Ռաքայում մնացել է Իսլամական պետության շուրջ 400 գրոհային, որտեղ բնակվում են 4000 խաղաղ բնակիչ։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարել է, որ 500 զենիթահրթիռային համալիրներ ձեռք բերելու հարցով բանակցություններ է վարում Ռուսաստանի հետ։ Նշել է նաև, որ ոչ մի խնդիր չի տեսնում C400 համակարգերի սեփական արտադրություն սկսելու համար Ռուսաստանից համապատասխան տեխնոլոգիաների ձեռքբերման հարցում։ Փարիզի իշխանությունները մինչև 2030 թվականը հիմնովին կարգել են ներքինայման բենզինային և դիզելային շարժիչներով ավտոմեքենաների շահագործումը։ Իշխանությունները վստահ են, որ այս քայլը կարագացնի էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների զանգվածային ձեռքբերման և դրանց համար ենթակառուցվածքների ստեղծման գործընթացը։ Նոյեմբերի 5-ին կմեկնարկի համայնքների խոշորացման 3-րդ փուլը, որի ընթացքում Լոռու մարզի 90 համայնք ընդգրկվի 10 խոշորացված համայնքի կազմում։ Բացի խոշորացվող համայնքներից անցկացվելու են համայնքի ղեկավարի արտահերթ ընտրություններ Շիրակամուտ համայնքում և ղեկավարի հերթական ընտրություններ Մարգահովիտ համայնքում։ Ընտրություններին որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել է 28 մարտ։ Աղբահանությունը Վանաձորում մեղմ ասած աննախիտար վիճակում է գտնվում։ Քաղաքի տարբեր անկյուններում աղբամաններն ու դրանց հարակից տարածքները արդեն մի քանի օր ինչ պատված են աղբակույտերով, որոնք շարունակում են մեծանալ։ Նման անտարբեր վիճակը կարող է դառնալ հիվանդությունների պատճառ։ Լոռու մարզի տնտեսվարողների հետ հանդիպում է ունեցել Արթուր Նալբանդյանը, վերջինս քննարկել են մարզի տնտեսական զարգացման հեռանկարները, հարկախնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Թուրքիայի իշխանությունները ևս 117 մարդու ձերբակալման կալանագրեր են տվել, որոնց կասկածում են 2016 թվականի հուլիսին երկրում հեղաշրջման փորձին մասնակցելու մեջ։ ԱՄՆ-ն 36 միլիարդ դոլար կհատկացնի երկրի փոթորիկների տուժած շրջաններին։ Չերչիլի սիգարն աճուրդում վաճառվել է 12,000 դոլարով։ Սիգարի մնացորդը վերցրել ու պահել է այն անձնակազմի անդամը, որը քաղաքական գործչին տեղափոխել էր թագավորական ռազմաօդային ուժերի Նորթ Հոլի բազային։ Բրյուսելում 10-ից ավելի մարդ է հոսպիտալացվել Եվրամիության խորհրդի Եվրոպա շենքում ծխից թունավորվելու պատճառով։ Միջադեպի պատճառ է դարձել օդափոխման համակարգի խախտումը։ Ինչ եղանակ սպասել, բոլոր տեղեկություններին ծանոթեանի Անդրասյանը հերթի եղանակային կանխատեսումներին է, իսկ Մելազամբյուրն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղուս։Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հոկտեմբերի 14-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ 15-ին և 16-ին շրջանների զգալի մասում, իսկ 17-ին և 18-ին առավելապես հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուր գնացում 15-ից մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Մնացած օրերին քամին կլինի հարավարևմտյան մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։
Օդի ջերմաստիճանը 16-17 հատկապես գիշերը կնվազի 3-4 աստիճանով։ Այժմ դիտարկենք լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կանխատեսվում է 1-13 աստիճան տաքություն։ Կեսօրից սկսած կդիտվի թեթև անպամացություն։ Ալավերդիում կդիտվի գիշերը 6-16 աստիճան տաքություն։ Պարսկա եղանակը կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում, միայն կեսօրից հետո կդիտվի թեթև անպամացություն։ Սպիտակում կգրանցվի 3-19 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 2-15 աստիճան։ Պարսկա արևային առավոտին կփոխարինի մի քիչ անպամած երեկոն։ Վանաձորում կգրանցվի 5-21 աստիճան տաքություն։ Գրեթե ամբողջ օրվա ընթացքում կպահպանվի պարսկա եղանակը, բացառությամբ կեսօրից հետո թեթև անպամացության։ Իսկ ահա մայրաքաղաքում հոկտեմբերի 14-ին կդիտվի բացարձակ արևային ջերմ օր 8-20 աստիճան տաքությամբ։ Կալիֆոռնիան շարունակում է մնալ կրակի ճիրաններում, զոհերի թիվը արդեն հասել է 31-ի։ Ներկայումս 77,000 հեկտար տարածքում դեռևս մարված չեն հրդեհի 22 օջախներ։ Իշխանությունները փորձում են պարզել նահանգի շուրջ 400 բնակիչների գտնվելու վայրը, որոնք անհայտ կորել են անցած հանգստյան օրերին առաջին հրդեհների սկսվելու պահից։ Սանտա Ռոզա քաղաքում ամբողջական թաղամասեր վերածվել են մոխիրի։ Հայաստանում նույնպես զգացվում է ջերմություն, բայց աշնանային։ Հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։